Ֆորտունա մարզային ամփոփել է մարզային իրադարձությունները, մեր եթերում օրակ լրատվականն է, ես Անահիտ Կապետյանն եմ, բարև ձեզ։ Հայտնի է, թե ում կսատարի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Վանաձոր համայնքի ղեկավար ընտրություններում բոլոր հարցերի պատասխանները փորձել է ստանալ Սարգիս Գոքորյանը։ Նիստն ավարտվել է քիչ առաջ, հնարավոր մանրամասներ ռեպորտաժում են։ Հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բացում է փակագծերը, մենք գտնվում ենք Հանրապետական կուսակցության լորու տարածքային կազմակերպության գրասենյակում, որտեղ արդեն մեկնարկել է Հանրապետական կուսակցության տարածքային կազմակերպության խորհրդի նիստը։ Ռոպեներ առաջ այստեղ ժամանեց մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով խորհրդի նախագահն է եւ նաեւ Հանրապետական կուսակցության այլ անդամներ։ Նիստը ընթացքի մեջ է, սպասվում է, որ պետք է հայտարարվի, թե ով է Հայաստանի Հանրապետական կուսակցության ակցիան առաջին համարի թեկնածուն Վանձորի քաղաքապետի ընտրություններում։ Իհարկե սրանք մեր տեղեկություններն են, միայն նիստի ավարտին կարելի է ասել այդ ամենը իրականության համապատասխանում է թե ոչ։ Այնուամենայնիվ մնացեք մեզ հետ, մենք հետևում ենք այստեղ ընթացքին։ Մինչ նիստի սկսել է լրագրողները մոտենում են լոռու մարզպետ ՀՀԿ տարածքային կազմակերպության նախագահ Արթուր Նալբանդյանին։ Լրագրողների տեղեկությունը, թե այսօրվա նիստի օրակարգում քննարկվելու է Վանաձորում սպասվող ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության թեկնածուի հարցը, մարզպետ Արթուր Նալբանդյանը չհերքեց, բայց ավել ոչինչ չհայտարարեց։ Լրագրողներին բարևեց, հեռացավ, վստահեցնելով, որ անպայման հարցերին կպատասխանեն։ Նիստի օրակարգի առաջին հարցը մոտ 1 ժամ քննարկելուց հետո Արթուր Նալբանդյանի հանձնարարությամբ լրագրողների հետ խոսելու եկավ Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային կազմակերպության մամուլի պատասխանատու, մարզպետարանի լրատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Վահե Դոխոյանը, վերջինս միանգամից արդեն առանց սպասեցնելու հայտարարեց։ Առաջին համարը Մամիկոն Ասլանյանն է։ Վահե Դոխոյանը Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանի կենսագրությունը ձեռքին էր եկել, դա որպեսզի լրագրողները ծանոթանան այս պիսով փակագծերը բաց են ՀՀԿ-ն Կսատարի Ասլանյանին, իսկ գործող քաղաքապետը թեկնածություն չի առաջադրի, մինչև նիստի մեկնարկը, նաև նիստի ընթացքում հայտարարել է Սամվել Դարփինյանը։ Առաջին հարցը վերաբերում էր առաջիկա թիմ ընտրություններին եւ մեր կուսակցության տարածքային կազմակերպության խորհուրդը որոշում կայացրեց, որ առաջիկա թիմ ընտրություններում մեր կուսակցության կողմից ներկայացված ավականու ցուցակը գլխավորի Մամիկոն Ասլանյանը։ Մամիկոն Ասլանյանի մասին ես շատ կարճ ինֆորմացիա եմ վերցրել ինձ հետ, նկատի ունեմ կենսագրական, ես դա ձեզ առանձին կտրամադրեմ։ Ինչու Մամիկոն Ասլանյան, ովքեր են ցուցակի մնացած ներկայացուցիչները եւ այլն, լրագրողների հաջորդ հարցերն են, որոնց եւս Վահե Դոխոյանը պատասխանեց։ Այդ ընթացքում շարունակվում էր նաեւ ՀՀԿ տարածքային կազմակերպության խորհրդի նիստը։ Հատկանշական է, որ ինչու Մամիկոն Ասլանյան հարցին ի պատասխան Վահե Դոխոյանը հայտարարեց, որ մինչեւ նման որոշում կայացնելը ՀՀԿ-ն մի շարք ուսումնասիրություններ է կատարել, մինչեւ անգամ հարցումներ են իրականացվել, եզրակացությունը եղել է այն, ինչի մասին հայտարարվեց։ Այստեղ ուսումնասիրություն տարբեր ձևի է տեղի ունեցել, իհարկե սա կուսակցական ռազմավարության խնդիրն է, թե ինչպես որոշի իր թեկնածուներին, բայց կարող եմ ասել մի բան, որ անպայման հաշվի առնվել ժողովրդի կարծիքը։ Տեղի ունեցել սոցհարցումներ, տարբեր այլ եղանակներով շրջանառվող թեկնածուների անունները շոշափվել են եւ ուսումնասիրությունը տարվել է դեպի այն ուղղությամբ, որ ինչ է մտածում եւ ում է հավակնում ավելի շատ հասարակ քաղաքացին, հասարակ ժողովուրդը, եւ հաշվեր են առնում սոցիալական բոլոր խավերի կարծիքին։ Հիմա անդրադառնանք Մամիկոն Ասլանյանի կենսագրությանը, այն այսպիսին է։ Մամիկոն Լևուշի Ասլանյան ծնվել է 1973 թվականին Սպիտակի շրջանի Սարամեջ գյուղում։ 1988-90 թվականներին աշխատել է Վանաձոր քաղաքի պատանի բնասերների փորձակայանում որպես բանվոր։ 1990 թվականին ոսկե մեդալով ավարտել է Վանաձորի T5 միջնակարգ դպրոցը։ 1990-1991 թվականներին աշխատել է Վանաձորի T5 միջնակարգ դպրոցում որպես լաբորանտ։ 1991-96 թվականներին սովորել է Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, ստացել իրավաբան իրավագետի որակավորում։ 1996-98 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում որպես վաշտի հրամանատար, մասնակցել է Հյուսիսարևելյան սահմանների պաշտպանությանը։ 1998-99 թվականներին դասավանդել է Վանաձորի Մղիթար Գորշ Համալսարանում։ 1999 թվականին աշխատել է Վանաձորի քաղաքապետարանում որպես իրավաբան։ 1999 թվականի հունիսից 2007 թվականին աշխատել է Սպիտակ քաղաքի նոտարական գրասենյակում որպես պետական նոտար։
2007 թվականից մինչ օրս աշխատում է Հայաստանի Հանրապետության Արտարադատության նախարարության Լոռու մարզի Վանաձոր նոտարական տարածքի նոտար։ 2012-2014 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության նոտարական պալատի նախագահը, Հայաստանի Հանրապետության Արտարադատության նախարարությունը կից հանրային խորհրդի անդամ։ 2013-ին եղել է Ռուսաստանի Դաշնության նոտարական պալատի նոտարիալնի վեսնիկ ամսագրի խմբագրական կոլեգիայի անդամ։ Մի շարք մասնագիտական հոդվածների և հրապարակումների հեղինակ է։ Գործունեության ընթացքում արժանացել է մի շարք պարգևների և խրախուսանքների։ 2016 թվականին անդամակցել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, ամուսնացած է, ունի 2 որդի։ Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային կազմակերպության գրասենյակում խորհրդի նիստի ավարտից հետո լրագրողներին այնուամենայնիվ հաջողվեց հարցազրույց ունենալ մարզպետ Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային կազմակերպության նախագահ Արթուր Նալբանդյանի հետ։ Առաջին հարցը վերաբերում էր նրան, որ 17 տարի Սամվել Դարփինյանը պաշտոնավարելուց հետո ինչու նորից չի մասնակցում ընտրություններին, սա ում որոշումն էր։ Պատասխանը միանշանակ է, ասաց մարզպետը, համատեղ որոշում էր։ Այնախ դա նաև պարոն Դարփինյանի անձնական որոշումն է, որովհետև բոլորը գիտեք, որ պարոն Դարփինյանը Վանաձորի շրջանային կազմակերպության ղեկավարն է, և բնականաբար դեռ նախորդ անգամ պարոն Դարփինյանը կացուկամի մեջ էր, արդյոք արժե շարունակել և թեկնածությունը դնել թե ոչ, և պարոն Դարփինյանը հստակ որոշում է կայացրել, որ այս ընտրություններին ինքը իր թեկնածությունը չի ներկայացնի։ Բայց բոլորը գիտեք, որ նաև ընտրությունների ձևաչափն է, մոդելն է փոխվել, և մենք ընտրությունների գնալու ենք արդեն այլ տարբերակով, այսինքն Երևանը, Վանաձորը և Գյումրին ավականու ընտրություններ են անցկացնելու, և ավականին ընտրելու է իր քաղաքապետին։ Բնականաբար այսօր մեր մարզային կուսակցության խորհրդի նիստում հենց այդ հարցն էր քննարկվում, թե ով պետք է լինի Հայաստանի Հանրապետական կուսակցության ավականու մեր առաջի համարը, ցուցակը գլխավորողը։ Եվ հաշվի առնելով մի քանի կարևոր հանգամանքներ, նախ հաշվի առնելով Ասլանյան Մամիկոնի անցած ճանապարհը, կրթությունը, գիտելիքը, և ամենակարևորը, մենք մի քանի տարբեր խողովակներով կուսակցական ուսումնասիրություններ ենք կատարել, և հասկացանք, որ Ասլանյան Մամիկոնի ռեյտինգը շատ ավելի բարձր է մեր մնացած կուսակից ընկերներից։ Պայքարը պետք է անցնի ազնիվ մտնոլորտում լրագրողյային հարցին, թե ում եք տեսնում որպես մրցակից, Նալբանդյանը նշեց, որ դեռևս տեղյակ չէ, թե որ քաղաքական ուժը ինչ դիրք որոշում ունի։ Դեռ վաղ է խոսել մրցակիցների մասին, որովհետև ես կոնկրետ տեղյակ չեմ, թե որ քաղաքական ուժերը կմասնակցեն այս ավականու ընտրություններին։ Համենայն դեպս, ով որ կմասնակցի, մենք բոլորին էլ որպես մրցակից տեսնելու ենք հավասար պայմաններում, որևէ մեկին թերագնահատելու մտադրություն չունենք, ընդհակառակը որպես իշխող կուսակցություն ամեն ինչ անելու ենք, որպեսզի պայքարը անցնի ազնիվ մտնորդում։ Լրագրողները ուզում էին նաև, որ մարզպետը գնահատական տա գործող քաղաքապետի 17 տարվա աշխատանքին, մարզպետը այն անվանեց բավարար, նշելով, որ խնդիրների մասին լավատեղյակ է, բայց նաև գիտի, որ բյուջեով բոլոր խնդիրները չէ, որ կարող են լուծվել։ Վանաձորի բյուջեով ամբողջական քաղաքի խնդիրների լուծում տալ բնականաբար հնարավոր չէ, դա տարիներ է պետք, և ես համոզված եմ, որ պարոն Դարփինյանը իր հնարության սահմանում արել է ամեն ինչ, որպեսի այն աշխատանքները, որ իրականացվում է համայնքապետարանի կողմից, գնահատվի բավարար։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Վաչե Մատինյան, Մոլորակ։ Այսօր բուժաշխատողի մասնագիտական օրն է ուղերձ է հղել մարզի ղեկավարը։ Հարգելի բուժաշխատողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեր տոնը, ձեր մասնագիտական տոնն առիթ է նշելու, որ վերջին տարիներին ու նաև անցած 1 տարում թե ծավալային և թե ոլորտներին տրվող բաժնամասերի առումով Հանրապետության կառավարության կողմից ամենամեծ ներդրումներն արվել են առողջապահության ոլորտում։ Բնագավառում տեղի ունեցող բարեփոխումները հետևողականորեն իրականացվում են նաև Լոռու մարզում, և այսօր մենք գոհունակությամբ ենք նշում, որ Լոռիում շարունակվում են առողջապահական հիմնարկների վերանորոգումները, վերազինումը, մարզի բազմաթիվ մասնագետներ
տարիներ անցել են որակավորման դասընթացներ, ոչ վաղ անցյալի հետ համեմատ մեծապես խորքային են դարձել ազգապնակության բուժզնման և ապակինման գործընթացները։ Դրանք հնարավորություն են ստեղծել այլ ավելի հուսալի և բարձրակարգ բուժսպասարկում ապահովելու համար։ Հմուտ և ազնիվ բուժաշխատողների նվիրումն աննկատ չի մնում ոչ հանրության և ոչ էլ իշխանությունների կողմից, նրանց շարքերը համալրվում են երիտասարդ մասնագետներով։ Միաժամանակ չեմ կարող առանձնակի չնշել, որ դեռևս լիովին արմատախիլ չեն արված այնպիսի երևույթներ, որոնք ստվերում են ողջ համակարգի գործունեությունը։ Մեր գլխավոր խնդիրն առողջապահության ոլորտն ապակինել այդ ախտերից։ Վարակի այդ օջախները անհամատեղելի են մարդկանց առողջապահության պատասխանատվությունը կրողների բարոյականության ու բանականության հետ։ Հավատում եմ, որ ձեր ոլորտում աշխատող բազմաթիվ նվիրյալներ կիսում են այս մտահոգությունը։ Մենք պարտավոր ենք լորու առողջապահությունը դարձնել առողջ, անթերի և օրինակելի, և վստահ եմ, որ մենք այլևս առիթներ չենք ունենա համանման հարցեր քննարկելու։ Կրկին շնորհավորում եմ ձեր մասնագիտական տոնը, մաղթում քաջ առողջություն և աշխատանքային հաջողություններ։ Լորու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Լորու մարզում տեղի ունեցել մի շարք միջոցառումներ, որոնց կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներում։ Կայացել է Վանաձորի ավական ու հերթական նիստը, օրակարգում երկու հարցեր, բայց քննարկվեց մեկը։ Պարզել է Հերմինե Յավրյանը։ Երկու շաբթի Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցավ ավական ու նիստ, որին ներկա էր ավական ու 21 անդամներից 14-ը։ Այնուամենայնիվ քվեարկության արդյունքում որոշվեց անցկացնել նիստը։ Օրակարգումների արված էր երկու հարց Հայաստանի Հանրապետության կառավարությանը բաժնեմաս նվիրելու և Սայատնովայի այգու տարածքը վարձակալության տրամադրելուն համաձայնություն տալու մասին նախագծերը։ Օրակարգային երկրորդ հարցը անհրաժեշտ փաստաթղթերի բացակայության պատճառով հանվեց օրակարգից, մինչդեռ կառավարությանը բաժնեմաս նվիրելու մասին հարցը երկար քննարկումների տեղի տվեց։ Հանրապետության կառավարությունը հայտ է ներկայացրել, որպեսզի ժամկետի մեր բաժնամասը անցնենք իրենց։ Ուրեմն գույքը տարիներ առաջ արդենից հանձնել է։ Նշված ժամանակահատվածում կառավարության բաժնամասը կազմում էր 51%, Վանաձորի քաղաքապետարանինը 44.5%, մյուս մասերը տարբեր համայնքներին էին։ Տարիների ընթացքում կառավարությունը ներդրումների հաշվին մեծացրել է իր բաժնամասը քաղաքապետարանին թողնելով ընդամենը 13.4%, այժմ հայտ է ներկայացվել մնացյալ մասի համար ևս։ Ասենք մեր բաժնամասը ավելի ճիշտ, ես նպատակահարմար եմ դնում, որ մեր բաժնամասը տրամադրենք կառավարությանը։ Ճիշտ ասած, նաև ասեմ, որ այս տարիների ընթացքում, երբ որ ճնշող ապահովության մեր հետ, մենք շատ վատ ճնշանակարան էինք կազմակերպել, մենք շատ դժվարությամբ էինք կարողանում, ասենք, գումարներ ճանել, որպեսզի լթակները վերականգնենք և այլն և այլն։ Շուրջօրյա ջրամատակարարում, գրաֆիկի սեղմում և այլն, նիստի ընթացքում քաղաքապետը թվեց այն բարեփոխումները, որոնց իրականացումը հնարավոր է դարձել կառավարության ներդրումների արդյունքում։ Ինչ-որ ձևով վարձակալական, ինչ-որ կազմակերպության դա, իսկ եթե ոչ, ոնց որ երաշտյան աստացքի, համայնք, կառավարություն, ինչ-որ կազմակերպություն։ Հաշվի առնելով համայնքի սուղ միջոցներն ու կառավարության պահանջը, ավական ու անդամ Վահագն Դավիթավյանը հանդես եկավ առաջարկով։ Թող փոխածություն տան։ Հարց չկա էլի, տանը եթե 5 հոգի ապրում ա, մեկը ինչ-որ դուս ա գալիս կամ մեր պահպեր ուզում են միախ որ լավություն անել, ինչ-որ ձևով ինչ-որ բան ա եղնում։ Կտան, սակայն ոչ սրա համար, պատասխանեց համայնքի ղեկավարը, իսկ թե ում վարձակալությամբ կտրվի մնացյալ բաժնամասը, արդյոք ասփոփոխությունը կազդի ջրիսակագնի վրա, արդյոք միջինացված գինը նույնը կլինի հանրապետության բոլոր համայնքների համար, ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն։ 12 կողմ 2 դեմ ձայներով որոշումն ընդունվեց։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա արտակարգ դեպքերի քրոնիկոնը ներկայացնում է Հերմինե Յավրյանը, Մոլորակի եթերում 9:11-ի օրագիրն է։ Հարգելի հեռուստատեսողներ, Մոլորակի այս հատվածում անդրադառնում ենք օրվա ընթացքում գրանցված արտակարգ դեպքերին։ Տվյալ ներկայացուցիչ ՉԿԿ կրտսեր հրահանգիչ Վահե Անտոնյանը, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռուստազանգ եք ստացել և քանիսն է սպասարկվել։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 150 հեռախոսազանգ,
որպես ահազանգ գրանցվել են երկուսը, որից մեկը եղել է Հրդե, Ալավերդի քաղաքի Սանային Սարահարթ թաղամասում, երկուսի 23 հասցեի հարևանությամբ այրվել է ոչ բնակելի ինքնաշեն տնակ, տնակը այրվել է ամբողջությամբ։ Երկրորդը ստացվել է 15:38-ին, այն մասին, որ հունիսի 20-ին, շամը 16:00-ի սահմաններում, Ստեփանավան քաղաքի Բագեր հանդամասում կայծակահարությունից մահացել է 1937 թվականի ծնված Ալբերտ Աբովյանը։ Այսքանն էին 911-ի այսօրվա դեպքերը։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Ջերմաստյանը կբարձրանա, թե կնվազին բոլոր տեղեկություններին տեղյակ եմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք եղանակային կանխատեսումներին։ Հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 27 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12-22 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 17-27 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 11-20 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 12-23 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 15-24 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 19-32 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչպիսին կլինի եղանակը վաղը, եւ այսպես հանրապետության տարածքում վաղը հունիսի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի բարձրացումը սպասվում եւս 2-3 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։